տեսնեք ինչն է խանգարում ձեզ առաջ գնալու, զարգանալու եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում։ Տեսնենք ինչ խոչընդոտներ եւ խնդիրներ կա, որ չեն թողնում, որ դուք առաջ գնաք, զարգանաք։ Գիտեք ինչ, կան խնդիրներ, ճիշտ է, կա պրոբլեմներ։ Աստղը ցույց է տալիս, որ խնդիրները, պրոբլեմները նաև ձեր մեջ են, ոչ միայն շրջապատի հետ է կապված, նաև ձեր մեջ են, դուք վախեր ունեք, վախեր ունեք եւ չեք կարողանում այդ վախերը առաջ տանել, չեք կարողանում այդ վախերը հաղթահարել։ Գիտեք ինչ, դուք անընդհատ ձեր հույսը դնում եք ձեր հարազատների, ձեր մոտիկների վրա, բայց ձեր հարազատները, ձեր մոտիկները չէ, որ ձեր անձնական կյանքի հարցը պիտի լուծեն, ձեր ֆինանսական հարցը պետք է լուծեն։ Դուք հիմնվում եք ոչ թե ձեր ուժերի վրա, ոչ թե հենվում եք աստվածային երկնային ուժերի վրա, այլ հենվում եք ձեր հարազատների, բարեկամների վրա։ Հարազատները, բարեկամները չեն կարողանա ձեզ համար անձնական երջանկություն ստեղծել։ Գիտեք ինչ, սիրելիներս, դուրս եկեք այդ տարօրինակ վախերից, այդ տարօրինակ իրավիճակից, որովհետև դուք եթե այսպես մնաք, եւ ձեր անձնական ոլորտում, եւ ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն չի լինի։ Մարդը չպետք է հույսը դնի ուրիշի վրա, մարդը պետք է ինքը առաջ գնա, զարգանա։ Ձեր առաջխաղացումը փակում է անձնական վախերը, ներքին տագնապները, ներքին ձեր սեփական ուժերին չհավատալը։ Առաջ գնացեք, շարժվեք եւ կլինի եւ անձնական հաջողություն, եւ կլինի ֆինանսական հաջողություն։